Առաջնահերթ պիտի մենք սիրենք մեր Տեր Աստծուն, հետո մարդուն։ Սա, սիրելիներ, խաչի խորհուրդն է։ Սիրի քո Տեր Աստծուն եւ սիրի քո դրացուն, մարդուն։ Եթե դու Աստծուն չսիրես, մարդուն էլ հնարավոր չի սիրես։ Հովհաննէսը էլ լավ ասում է 14:23-րդ խոսում, Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. Եթե մեկն ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, եւ իմ հայրը կսիրի նրան, եւ նրա մոտ կգանք ու բնակություն կհաստատենք նրա մոտ։ Հələ նայեք ինչ խոսքեր։ Մի հատ երանելի է, էլի, որ կարող է երազենք մենակ սենց բանի մասին։ Պատկերացնում եք, Աստված, սա այն եզակի տեղերից մեկն է, բայց ասենք, որ Աստված հոգնակիով է խոսում։ Ասում է, կգանք ու կբնակվենք քո մոտ։ Բայց մեր մեջ բնակվելու համար ի՞նչ է պետք։ Մեր սենյակները, մեր անձերն, մեր անոթները։